Ողջույն։ Ողջույն։ Նանսեն փողոց, առաջի զանգված։ Այսինքն հիմա կոչվում է Նոր-Նոր 1. 5:20 մայիսի 6 մայիսի 6-ն է, շաբաթ օրը, ու այսօր ավելի տաք է, քան թե 3, հիմա 22-23 աստիճան է, երկինքը նենց կիսապատ, կիսապած։ Լրիվ արևելներ շատ շուկ կրներ։ Ճիշտ է, արդեն տենց է, գայի պողոտը, գնանք հայտնաբերած զովքը, եկանք ես շուկան, զովքի մոտի, ես նախկին ունիվերսան նայիչում եք, հիմա զովքը։ Անա այդը կարտոֆիլ առնում, արև մտա հայերեն գետնա խնձոր, ես ինչ են ստեղ, շինարարություն են ինչ-որ ձեռնարկել, հա? Մեր պաչկամբը ժեշտը, մեր պաչկամբը ժեշտը, շուկ այն սարքում ընդեղ ամայդ։ Ասեցին։ Հա, դու էլ իմացար։ Հա, բայց այդ գուրգինի պատմությունը չէ ասկացա իհարկե։ Ես շլատբանը պագել են էլ են, մարդը ասեց, գուրգինի անունը կտաս կբացենք, ես կոմինը։ Դե բացեր չէ։ Ձեզ դրպեին հա։ Իսի չէ կատարվում։ Գայի պողոտը դուրս եկանք, մեզ են շարք։ Հասանք Աբովյան, հարջևում Թումանյան փողոցնա, այսենց գեղեցիկ Ույուտնովի փողոցը Աբովյանը, ես հատվածը համնային դեպս։ Ձախից կինովասկոնը, ռուսական խումբ էր ահագին, 4-5 հոգանոց, Շատրվանի կողքը, կանգնած երգում էին, նվագում էին, մենք հիմա գնում ենք մոտարապես գինու կոմբինատի կողմերը, ընդեղ մի հատ գետապ ռեստորան կար, չգիտեմ հիշում եք, չեք հիշում, մի հատ գնանք, դիպնենք գանք։ Են տղային, որ չճանաչեցինք է, երկչին, Էրիկ էր անունը։ Հա, ոնց որ։ Այ, ընդեղ ինքը երկում էր։ Հա, այն անգամ։ Վերջի մեր գնալու անգամ։ Ես մասերը արդեն Ույուտը պակասում է երկեր։ Հաղ կես կումը, սա պարի կումը։ Արամի փողոց։ Տեսար ինչ մեծ խումբ էին, երկու խումբեր, թե մի խումբեր, մի 40 հոգանոց։ Չէ։ Ռուսերի, այդ բանի հրապարակում էր։ Նա Մոսկվայի։
Այդտենց մեծ խումբ այդ զբոսաշրջիկներ են։ Հա։ Իսկ քանիսն է 7-20 ապակոս այդ։ Հա, ստեղ սվետաֆոր են դրա։ Արդեն չենք զիջում հետիոտներին։ Ազգին Սարգսյան փողոց։ Շատրվանները չեն աշխատում էստեղ, հա՞։ Չեն, ես թեթև սլվելում են։ Ես հրապարակ անցնենք, մերեմ գրել էին ռուսական հրապարակը կոչվում։ Հա, Լևոնն էր գրել։ Լևոնը, հա, ես էլ Արգիշտիի փողոց, աջից քաղաքապետարանը, ձախից գինոկոմբինատը, այմենք հենց գինոկոմբինատը ավարտվում է, այդ փողոցով պտի իչնենք, բայց չի կարելի, պտի գնանք խուչուչ ձևերով գանք։ Բայց սխալա չէ, որտեմ էտեղ մեծ թաղամասա, ոնց կարելի ատել։ Է, ես իմ պենց կարելի։ Հաղթանագի կամուրջ, այստեղ աջի վրա սենց կմտնենք կամուրջի տակ հեսա։ Հա, տենց տեղ կա։ Հա։ Այս չէ։ Հա, այս է, են Աթենքի փողոցնա, իսկ մենք մտնենք, սա կարծեմ Տայերը էր կոչվում։ Բավեշե դու։ Տայերը, հա։ Հիշա։ Տայերը նայել է։ Այերեք դու դիմացի մայքն էիր։ Հա, իմիջալոց Լենան շահեց, Սրեր Լենան չէ, Դավիթի քույրը, Սարգսյան։ Չէ, չէ, որտև ինքը ասեց, ես միշտ լատարեաները շահում եմ, նենց որ ես էլ ասի Արանց Մասնակցյան առաջարկում ես տան քեզ, ասեց, պրինցիպի հա, բայց չշահեց, հա։ Դու պաստորին իրա հետ մոտ է ձեր Փարաջան, Միրյանն է, հրիպլստյուններ էլի ձեն, ես իրա ձենը այդ ճանաչում եմ այդ բանը։ Կարոր լավ երկեր երևի, այստեղ չեմ ուշում, ոս պտի գնանք անենք։ Ես էլ չեմ ուշում։ Հա, բարի, ես մեկը լեն ասենց գնանք։ Են վերևը պաստորեն Ադմիրալ Իսակովնա փողոցը։ Այստեղ ինչ-որ առանձնատներ բաներ են մանրից կառուցել։ Սենց գնանք մինչև մոտարապես ԳԱԻ կողմերը, ընդեղից դուրս կգանք ավտոկայանի դիմացի մայթը, ու հետ կգնանք Ադմիրալ Իսակովով։ Ահա, ես մտածում եմ այստեղ ներսով կարելի արդեն գնալ։ Հա, դեպի ենքո, չէ։ Կարող է կա, ես չգիտեմ։ Հաստատ գիտես, այս ինչ ճանապարհ տանում նայ։ Հաստատ չգիտեմ, ան այդ ավանտյուրաների մի մղի ինձ։ Բամոյմո է տեր, գիտես։ Ես աստեղել եմ ինչ-որ բան ձեռնարկել, կարուցելու։ Ինչի ես։ Հաջեմ։ Ստեղ մասա հին կարուցենք։ Չէ, տենց տես գնդի, հա, բայց արմատուրը կը… Շանգուցը։ Կիսատ մի սարց։ Սիրում փողոցներ են արում։ Հա, սիրում… Ես աստեղ ու դեռ դուրս գնք։ Հիշեցի ոնց մենք կարային գնայինք, Գլենդելով։ Գլենդելով։ Հա, դուրս գայինք, էտ ապվելի։ Լավ, դուրս եկանք Իսակով։ Можо, а? Можо. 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 Можо, բան չէ, ամուլետ չի։ Չգիտեմ։ Բայց դեռ երևի նկատի ունեն այն բանը։
Տոտիկները որ բան են անում։ Հա, հա։ Մոջո։ Որտե՞ղ մեդ երկա չէ։ Նադի ոթր զուր երկա։ Հա։ My mojo walking to consider. That's my mojo walking. Գնանք հիմա լույսը լավ կլնի։ Ինչքան եկանք անընդհատ անհաջող էր արեքին։ Ես զուր չնկարեցի։ Կամուրջը։ Այեղ է։ Նորից կամուրջով հաղթանակի հեցակարակ կողմը։ Այո։ Սաց լույսը լավն է, ինչոր արեք է։ Ամենա լավը չի, բայց լավը։ Ստեղ մի տեղից այն մեկինան որ մտավ գինու կոմբինատի պատի մոտ։ Սենց պատեր է Ռաֆայել Իսրայելյանի Վայ Արարատը Ինչ մեծ է, չէ՞, ստեղ։ Մեծ մշուշապատը։ Այո։ Էս ինչ ստեղ Միրիդիան։ Ան այդ ոնց էին գնում, ինչ ասես։ Ռեստորանն է այս կողմնա, բայց այս տեղից դեքվեմ։ Դե եթե ռեստորան են գնում, իսկ այն եթե այն կողմերը։ Այն կողմերը չեմ հիշում, գիտես ոնց է։ Լավ, գնանք ռեստորան։ Այդ կլնի այն կողմերը հետ գալուց կմտնենք։ Չէ՞ այստեղ ձեռնարկել։ Ու այստեղ լուրը շատ բանն է։ Քանդու քարապա։ Շինարարություն է։ Վերևը։ Այսենց է, մոտնենք։ Ներեցեք, ռեստորան է, ճիշտ ենք։ Ինչո՞ւ ենք գնում ռեստորան։ Հա։ Ճիշտ ենք գնում անը այդ։ Բայց ինչքան բան է փոխվել, չէ՞։ Դա։ Շապոտը, ինչքան մեքենա է մարդ։ Մենք երկար չենք, չէ՞, թե կարող աստեղ ուտենք։ Դե եթե տեղ լինի, կարելի էր, բայց կանչում ա, երևի մի բան գիտի, կյանքի փորձ ունի։ Ողջույն։ Գնացեք առաջ, լավ առաջ։ Լավ առաջ։ Հա, վերջ։ Էսով ա, կարող ա, աստեղ։ Մի բարձրանք։ Մտնենք։ Մի քիչ առաջ գնացեք, դուրս գանք։ Որոշեցինք հանգիստ այնտեղ խցանում առաջացավ պարզա եղբայր Տեսար բայց ինչ ծաղիկի հոտա չեմ ասում բուրմունքա Ես հա, շինարարություններից մեկն է, ոնց որ։ Ծառի տակը։ Ես մեկը ասեց վնակելի տուն է։ Հա, նա որ։ Շորեր վանա է, կախած ոնց որ։ Երկու հատ վիշետկա կա։ Այն կողմը։ Հա, այն կողմը։ Ես ինչ է անա այդ։ Արագ գեղեցիկ հայկ եւ վել Երևանյան project Երեմյան արմեն Բայ Երեմյան project Ես արդեն երկի չեմ սկսել, հա, երկել։ Դե 7-ից սկսվում ամբա։ Հետաքրիր այս ինչ project-ը։ Էնա անունն էլ գրած է Tavern Երևան։ Արա գեղեցիկ
Bu Hayk'ı. Են կրակներովը բելն է, հա երևի, կախարդ էր, ինչ էր բելը։ Ես հետաքրքիրը փորձ են անում, թե արդեն ծրագիրն է, ասենց շուտ։ Յոթի կողմերն է, չէ՞։ Յոթն է, դե յոթից սկսում է երևի։ Հա, յոթից էր սկսում։ Մենք հիշենք այդ կոմից դուրս գանք, հա մեքենային մոտիկա, 7-5 ապակասեն է ժամացությությությությությու։ Որ կողմից արմեն։ Այստեղից, այս տղաները, որ կանգնած էին։ Հա, այս ձայնը բացում է, տես, օպերային բաներ է երգում, ռեստորանում, երևի տենց բաներ ռեպերտուարի մեջ չի լինի։ Ոնց չի լինի, բարքում համար է երգում։ Իրա համար փորձում է, էլի, ես հետաքրքիր է, ինչա։ Միկրոֆոն կա, բեմ կա։ Արենք հարցում ենք հիմա, այս երկու ասաց ձենն աբաց։ Ես յութուբը կկտրի, աբաց, սա թայտնի երկը։ Հատ չուստամ, հա, անհայտը ճիշտ էր, ես իսկապես ծրագիր է երաժշտական։ Եթե այն վերևներն ես, այն դիմասն ես նստում, մարդը 4000 էլ ծրագրի համար է։ Ես կողմերը մարդը 1000 դրամ է։ Լավ, արի այն կողմը մի հատ գետն էլ նայենք, որտեղ այս ընստեղը, ես հետաքրքիր է, չեն քարերը լինեի։ Ես ոնց էր բան Թիֆլիսում են քուրայի ափին, չէ։ Բայց նման է սիմֆոնիա կամ մի Հրազդանի թեկուցան պատրաստ է, այն բան Հրազդանի այն ձորն էլ էլի եկեղեցու տակ, ես նույն ձևի, բայց ավելի նման է Գառնին արդեն։ Ne gnatsın ki? Verç. Այս ահագին երկար է, անհայտ, էլ նայի ստեղից։ Ինչ? Երկար է, էլի ահագին, ստեղից լավ երևում է։ Այդ լավ երկար է։ Հա, այն էլ բեմնա։ Այդ էլ բաց է բոլորը։ Չեմ անում, ուզում ես մի հատ գնանք տենց։ Գնանք։ Հա, ասենք մենք են կոմից պետի դուրս գնանք, մեքենան ընդեղ է, լավ, իջնենք գնանք։ Ստեղ երաժշտությունը 4000 է, մեր մոտ են բալկոնում 2000, սենյակներում 1000, իսկ մեր մոտ սենյակներում 1000 մի հոգուն։ Ճիշտ ասած, ուզում էինք հիմա հաց ունենք, բայց դեռ չկարի, մենակ բալկոն։ Ձեր որտեղ խորովածներն են սարքում, անհայտ, խորովածների գործարանը։ Գնացինք։ Այս մասերը ասացին հյուրանոց են սարքում։ Իրանք էլի։ Չէ, հարցրեցի դուք, ասես չէ, ասես ովքեր են մորացա, վեգա ոնց որ ասես։
ոնց որ եկա ասաց։ Անել գլենդելը։ Են կինո թատրոն, մինա թատրոն որ կար, հիշում ես, դուրս կինո մեքենայի մեջ։ Այո, մեքենայից նայում էին, բայց ճանապարհը չեմ հիշում։ Էդ էս այնտեղ բանա, հա։ Սա քանդու քարաբերն է։ Հա, քանդածս է։ Շո գնանք Երևան քաղաք։ Այստեղ փոսի գայի են գալի ես կնով։ Հետո մի հատ էլ հիշում եմ բանկար։ Գործարան կար, այդ բան է, գործարանի տեղն էր երևի։ Իսկ մենք այն մոստը, որ գնացինք Դավիթի հետ, հիշում ես, նեյբեր Ամիգոյի։ Ես ճանապարհով եմ։ Չէ, կամուրջը ստեղ չէր, մենք ստեղ եկանք բանը։ Ուզում ես մի հատ հլը գնանք տնակ ինչ կա։ Բայց դες ինչ որ շլագբաում։ Դե հուսով ենք տանգավուրջի։ Գլխները չի խփի։ Ստեղ ինչ էր, ինչ որ մագնիտաֆոնների գործարաններ, ինչ էր։ Այստեղ մի հատ մեծ շենք կար, որ ոսկե։ Ինձ թվում է այդ մագնիտաֆոնների գործարանն էր։ Ցուցահանդես էր ոսկե երևի։ Ճիշտ է, միջազգային ցուցահանդես եղավ մի անգամ։ Իսկ Դավիթը ստեղ եկանք, ինքը Բերթի պատերը ցույց տվեց այդ Երևանյան Բերթի։ Իսկ ո՞վ ասաց կամուրջը, մի քիչ են գողնի մեր մեջքի ուղղությամբ։ Բայց երևի ես ճանապարհով ենք եկել էլի։ Չէ, ինձ թվում է վերևինով բերես Դավիթ հետ Բերթի համար։ Այստեղից ոնց որ մի քիչ չէ երևի Բերթը։ Էն վերևի ճանապարհով ենք մեզ տարավում այդ գինու գործարանին կպոց։ Ես ես է կգանք ընդեղ այդ շենքն է, ընդեղ մի հատ շատ գեղեցիկ փշատի ծառեր։ Ճիշտ է, այդ փշատը լավ է։ Պտուղներն էլ վրեն արդեն։ Բայց էլի ես նմ վաղթ էր, չէ պաստորեն, մենք ուրիշ ժամանակ չենք եկել։ Չէ, քո ծնունդի։ Հա, իմ ծնունդ էր։ Սեպտեմբերի։ Իմ ծնունդը փշատով է, դեն ես։ Այն այն ծառը փշատի, այն։ Հա, երևում է, ճիշտ է։ Գեղեցիկ էր ծառը։ Մերիդիան, ասա։ Սա երևի փոխել են արդեն ինչ-որ մի բան մեջը, չէ Արմեն, թե կարը տենց են։ Չէ, հանմանը էր, ես կողքը սենց չենք կար, այս որ սենց կիսակարուց։ Թե այդ կարող է այդ կինոթատրոնի համար էր այդ մեքենայի։ Չէ, Անայջան, կինոթատրոն այս շլագբաումից են կողմեր, մենք էին անգամ էլ չենք գանք այդեղ, այս որ կար է շլագբաումը, սրանց են կողմը։ Լավ ես շատին մի հատ իջնենք, բարևենք ու գնանք։ Լայն սիրում է։ Շատ։ Ես ինչ անեմ, լավ iPhone-ով կնկարեմ։ Լավ է լավն է։ Հանա այդ հոտերաքաշում, ես սառը ցույց տամ։ Անդեղից ռադիոյով բանով միացան, ես տղային ասեցին զգուշացրա, հանկարծ մեր շենքը չնկարի։ Գնացինք, նույնիսկ գլենդելի կողմ։ Այ հենա Երևանյան Բերթը, բայց նույնիսկ այդ չթողեցին կանգնած նկարենք, ասին մեր տարածքն է, ոնց որ մեքենայի մեջից։ Լավ, ստեղ մի խոսքով հայր, այդ ախրանայից ասա կախված փոխվում են, ես ինչ նշանանում, որտև ստեղ ես գետն էլ ենք նկարեպան, հիմա Հշատը համասյան այդ սինվը։ Վայ, վայ, վայ։ Ընդվորում եղաց ինչ է, բիզնես կենտրոնի նման մի հատ բան է, էլի։ Մեր սեփական տարածքն է։ Լավ։ Այ, այնտեղ այդ գետափն է։ Ես մեկը այդ հյուրանոցն է, որ կառուցվում է, ես մնացած մանր-մանր երկարները չգիտեմ, հյուրանոցին է, թե գետափին է, էն է, Բերթը Երևանյան,
հայոսը։ Մենք են վերևի ճանապարով էին գնացը, մերանցից դեյվ ամիգոյի հետ դավիթի։ Դե նրանք հին սովետական շենքեր են, հետևի մասը ինձ թվում ա ոչ թե այդ հին սովետականների հետևի մասը, ոչ թե գլենդելն ա, այլ են սասի դիմացի մայթը, որ մեծ թաղամաս են սարքում։ Իսկ գլենդելը այս դեղնավուն շենքերն են արդեն, այս սրանց սեփական տարածքի արգելածողն ա, այսինքն իրանց տարածքից դուրս ենք եկել, կարանք նկարենք։ Ես էլ գինո գործարանը, հետաքրքիր այս կապիցելները խյա, ինչ-որ ուրիշ գույնի, թարմացրել են, ինչ են արել։ Են էլ Անահիտն ա անդեղ նստած, ահա, դե կարենք գնանք ինձ թվում ա արդեն, ահա, դուրս գանք Արգիշտի փողոց փաստորեն, այստեղ մեր սվետաֆոր չկա, հա՞, հլա ուշադրում են, զիջում ենք ու մտնում ենք, հա՞, այս էլ գինո կոմբինատը, հիմա դուրս կգանք, ընդեղ ինչ կլնի, միատ համալսարաներ, գլածոր, եսը հերթով կասեմ, որը որն է։ Ես գինո կոմբինատը անցանք այս, այո, սև շենքը, գինո օղի և կոնյակի։ Ես մեկը Դոմ Մոսկվին ա, չէ՞, այո, ա հենա դրոշակը ռուսական, դրոշը, դրոշը։ Ես մյուսը գլածորն ա, համասարան ա։ Այս տեղով գլենդել ենք մտնում։ Այո, կողքից մուտք ա գլենդել թաղամաս։ Արի ուղիղ գնանք էլ դեպի հրապարակ։ Գնանք։ Գլածորից հետո էլ ինչ ա գրած, Երևան պլազա։ Տեղ Ամերաբանկն ա, կաֆեում եղել ենք։ Հա, Սկայ չ դիտեմ նկատել ենք, նկարել ենք երկու անգամ, համ կերել ենք այդտեղ։ Ճիշտ է, այստեղ Ձախից Վարդանյան անց այգի, բայց դες չի աշխատում իրանց շատրվանները, ինչու՞։ Աչից, հա, ճիշտ է, չի աշխատում, երևի երկար ա տևում, Աչից էլ անգլիական այգին, այսինքն մի վաղթ կոմայգին էր, ես մեկն էլ հյուրանոցը, ու դուրս են գալիս Շահումյան հրապարակ, գնացինք, հա, հետ Իտալիայի փողոց անցանք, իսկ հիմա Վազգեն Սարգսյան փողոց, Աչից Կամար բիզնես կենտրոններ, Ձախից մինիստրություններ, այն նախարարությունների շենքը, հա, նախարարություն, ես Շահումյանի արձանը, աջ կողմում մերոնցից Կոլյան ապրում, ես մեկը չեմ անում ինչ պլազա էր, անընդհատ մոռանում եմ անունը, այն աստիճանների նման շենքը, թե պլազա չէր, ու դուրս եկանք Հանրապետության հրապարակ, այս շատրվանները, հա, և երաշտությունը, երաշտությունը, հա, չէ, այսօր չենք նկարի, այսօր մենք գնանք տուն, շատ համով ուտելիք ունենք, դրա համար ռեստորանում նենց ուղակի շատ սոված ենք, մինչև հասնենք, շուտ հասնենք այս վաղը, այդ ճաշարանում կերանք 2600 էր, ստեղ 4000 մենակ երաշտության համար պտի տայինք, եպոր մենք ոչ թե ամբողջ երեկո էինք նստելու, այլ երևի մի ժամ էլ է,
Ավանդյան փողոց։ Պակել ես ա, որ երաժշտությունը չլսվի։ Չէ, ճիշտ ասած փակել էի, հա, վաշը կարել, վաշը։ Քիչ լսվեց հուշով։ Երևան, հա։ Դու մոտենում ենք Սախարովի հրապարակին։ Իմիջելուց ես կամերայով երեկոյան ավելի լավ ա, գիտես նկարվում, որտեղ։ Հա, լույսը նորմալ ա։ Ես վերջերս շատ է արդեն նորից այդ սիգնալ տալը բան եղել։ Չէ, լուխ բարձացրել։ Անհամբեր մարդիկ շատ անում են, այս է, ինչ է իրան ճաղում, ընդը կարմիր լույսը։ Գնաց ուր գնաց։ Հիմա էլ ընդեղ անհանգիստ ես կոմ են կոմ գնում։ Հիմա գնաց այդ ավտոբուսի հետևը խրվեց։ Դեն ասում ա ինչ է անելու։ Հիմա թեքվենք Թումանյան, հայր, մենք էլ մեքենայից դուրս չենք այսօր, սաց գնանք Թումանյանով, Տերյանով կբարձանք։ Եթե կերած լինենք, կարել էր իհարկե մի քիչ երկար դուրս գալ նկարել, ոչ։ Ես ճիշտ ասած կուզեի այսօրվանա կարճ լիներ, մի քիչ երեկո անցկացնենք իրար հետ։ Երկար եղավ, չենք կարել։ Աբովյանը կտրենք։ Հա, իմիջելուց մերոնք մեզ լուրջ ընդունեցինք կոչը գրվելու։ Հաղաքին մարդ գրվեց, հելը միատր կոչ արա, անայդ, կմատ լավ աստացում։ Կոչում եմ ձեզ, և շնորակալություն եմ հայտնում նախորով, գրվեք, մեր պատիվը բարձր պահեք, ձեր վերաբերմունքը մեր նկատմամբ։ Այո, ես ռեստորանում սա հարցնում են, քանի բաժունորդ ունեիք, գետինը մտավոր, էլ 31 էլ ամանչեցի, ասեմ, ասի 30 Հիմա թեքվենք Տերյան։ Կարապի լիճը հետաքրիրը լցրել են։ Ես կնայեմ կասեմ ձեզ։ Մայիսի մեկը անցավ արդեն։ Հա, մայիսի մեկը։ Ճիշտ է, նա ցանցով սկի մարդ չէ նկատում, դե որ չի տոնվում, ինչ որ։ Հա։ Չնայած, հա, կա ջուր։ Կա ջուր է, ներև։ Լավ է։ Օ, այստեղ էլ։ Էլի ծաղիկներ։ Ես էլ Սայատ Նովան։ Մոտեցանք, ասինքն։ Սայատ Նովան էլ կտրեցինք։ Տերյան փողոցի վրա հրաժեշտանք, մինչև Գագիկ ինձ տուն հասնենք, Գագ ջան, Սվետա ջան, ողջույն։ Ողջույն, սիրելիներ։ Հասմիկին ու Արմինեին էլ ողջունենք։ Հասմիկ եւ Արմինք, ողջույն, սիրելիներ։ Այո, այստեղից ես տենում եմ իրանց բակը։ Դե վերջ, լավ մնաք։ Ստեսություն ձեզ, առողջություն և խաղաղություն։ Այո, միշտ առողջ և խաղաղ երկինք։